Մարդու դիմանկարը շատ բան կարող է պատմել իր մասին, բայց առավել շատ կպատմի հենց իր նկարչի մասին։ Իմ հյուրն է այսօր Տարոն Սիմոնյանը։ Բարի երեկո։ Բարևձեզ։ Հետ գնանք մի քիչ։ Ձեր մանկությունը անցել է Վանաձորում, Փարահեղ լոռվա բնության մեջ, որ հետ եք գնում, որտեղ եք գնում, մտովի։ Դե մանկությունը իհարկե լայն հասկացություն է, որտեղ ես միայն Վանաձորում չեմ հասկացրել մանկությունը, նաև մայրական գյուղում եմ շատ անցկացրել, Լեռնապատ գյուղը, այնպես որ մանկությունը իր մեջ մի քանի այսպես շերտեր ունի, դա և գյուղական կյանքի հետ շփումն է եղել, և քաղաքային կյանքի հետ շփումն է եղել։ Մտովի գնալուց միշտ հիշում եմ ընկերներիս, ովքեր այսօր էլ, երբ որ գնում եմ Վանաձոր, միանգամից այսպես հավաքվում ենք, և բավարար է հավաքվենք, և միանգամից առանց խոսք ասելու հիշում ենք այն, ինչ որ մեր գլխով անցել է, ու միանգամից այսպես անեկդոտներ կան, չէ՞, որ թվեր են ասում ու հիշում են, այդ թվերի տակ ինչ անեկդոտներ կան, մեր մոտ էլ է այդպես, միանգամից հիշում ենք դպրոցական տարիները, հիշում ենք այդ ցուրտ ու մութ տարիներին անցկացրած կյանքը, դրա հետաքրքրությունը, քաղցրությունը, այդ ջերմությունը, որ կար այն տարիներին, ես չգիտեմ հիմա մեր դպրոցական սերունդը այդ նույն ջերմությամբ են անցնում դպրոցական տարիները, թե ոչ, բայց այդ ջերմությունը այս ժամանակ շատ մեծ է։ Հետաքրքիր է, բայց մենք էլ արդեն տարիների հետ սկսում ենք օգտագործել մեր տարիները, մեր ժամանակները, արտահայտությունը, ինչը մի քիչ խորթ է, բայց այն է, ինչ կա։ Տարիների հետ մեծանալով, առավել կայանալով, հետ գնալու, այդ ընկերների հետ նորից հանդիպելու անհրաժեշտությունը ավելի շատ է, չէ՞, առաջանում։ Միանշանակ, որովհետև մեր ինքնության մի մասն է, և երբ որ դու այդ արմատներին ես մոտենում, ավելի շատ ես սկսում քեզ ճանաչել, որովհետև արմատի հետ շփվելուց իրականում տեսնում ես, թե ինչպիսին ես դու դարձել, սկսում ես գնահատել քո անցած ճանապարհը, սկսում ես նաև վերարժեքավորել այն, ինչ որ անցել ես, սխալներդ գնահատել, որովհետև ընկերների աչքերով քեզ տեսնելուց ավելի շատ բան է երևում։ Ո՞վ է այն մարդը, ով շատ մեծ դերակատարում է ունեցել ձեր կյանքում։ Շատ են այդպիսի մարդիկ, իհարկե առաջին իմ ծնողներն են, իմ քույրը և իմ ընկերական շրջապատը։ Իհարկե ընկերական շրջապատից զատ նաև մեծ ազդեցություն է ունեցել դպրոցում այն ուսուցիչները, ովքեր որ ինձ դասավանդել են, նաև երիտասարդական ավելի շատ պատանեկան տարիքում համալսարանը, ֆակուլտետը, այնպես որ ինչ որ առումով ես ինձ համարում եմ հավաքական կերպար, հա, այն ամբողջ այն մեծ քանակությամբ մարդկանց, խորհուրդների, ապրած կյանքի, դրանից բխեցվող արժեքների կուտակումն է, որ փորձել եմ իմ մեջ այսպես հունցել ու ստանալ այն, ինչ որ կամ, չգիտեմ ինչպես է ստացվել, բայց ամեն դեպքում փորձարել եմ։ Տեսեք, դուք շատ մտերիմ հարաբերություններ եք ունեցել միշտ ձեր քրոջ հետ, և դուք ավակ եղբայրն եք, չէ՞, փոքր եղբայրն, բայց միշտ փորձել եմ ավակի դերը տանել։ Հիմա այդ պատասխանատվությունը եղբայրական քրոջ նկատմամբ դժվար գործ է եղբայր լինելը, բայց և շատ հաճելի, որովհետև հատկապես երբ որ տարիքով փոքր ես և պետք է պիտի ապացուցես անդադար պաշտպանական ֆունկցիան նաև իրականացնես, բայց կարծես թե իմ մոտ հաջողվել է, և բարեբախտաբար իմ քրոջ ընկերուհիներին էլ էի ես որպես քուր դիտարկում, և այսպես մեծ քանակությամբ պաշտպանության տակ գտնվող անձինք ունեի պատանեկան տարիքում, ու այնպես էր ստացվել, որ իմ քրոջ բոլոր ընկերուհիները գեղեցիկ էին, և ես այսպես քաղաքի մի խումբ տղաների հետ անդադ պայքարի մեջ է, որ հանկարծ չնեղացնեն իմ քույրերին, այո, և այդպես էր ստացվել, որ բոլորը, ովքեր որ, դե մեր քաղաքը շատ մեծ չէ, իրականում շատ փոքր է, և բոլորը, ովքեր անպայմանորեն ուզում էին հասնել քրոջս կամ քրոջս ընկերներին, անպայման պետք է ինձ հետ այսպես տեսակցեին, դեպ այդպես ավանդույթ կար, չէ, եղբայրների հետ պետք է տեսակցեն, թույլ տվություն ստանան և այլը, բայց այդ պատասխանատվությունը կարծում եմ նորմալ եմ կատարել, ի վերջո նաև քույրս ամուսնացավ իմ ամենամտերիմ ընկերներից մեկի հետ։ Այսինքն բավարար կերպով կատարել եք, բայց այդուհանդերձ մեծանալով այդ պատասխանատվությունը ինչպես է փոխակերպվում, չի կարող անհետանալ, կա, մեծանում եք, չանում է, ինչպես է փոխվում։ Դե ընտանիք չենք տարանջատում մեկս մյուսից, որովհետև ճիշտ է, քուրս արդեն առանձին ընտանիք ունի, բայց ես իմ մեծ ընտանիքից չեմ տարանջատում, և ամենօրյա պատասխանատվություն ենք զգում մեկս մյուսի նկատմամբ։
լավ օրերին կամ վատ օրերին բոլոր օրերը կիսում ենք եւ այստեղ որևէ այսպես օր չի կորչում երբ որ մենք անպայման մի հատ իրար հետ չզրուցենք տեսնենք ինչ խնդիր կա ինչ խնդիր պետք է լուծվի ես էլ քրոջս երեխաների հետ այսպես առիթ չեմ կորցնում որ անթակ շփումը շատացնեմ եւ այնպես է ստացվել որ որևէ կերպ առանձին ընտանիքների այսպես զգացողություն անգամ չկա մեկ ընտանիք Երբ կա այդպիսի մեծ պատասխանատվություն, մշտապես ուժեղ լինելու, պաշտպանողի այդ կեցվածքը, իսկ լինում են դեպքեր, երբ դուք ունենում եք այդ պաշտպանության զգացողության ցանկությունը եւ զանգահարում եք ձեր քրոջը, թե տեղել ձեզ թույլ չեք տալիս թուլություն։ Դե կարծում եմ իհարկե ցանկացած մարդ որոշակի օրերին, ժամերին այդպիսի զգացողություն ունենում է, որ ուզում ես ինչ-որ մեկն է քեզ պաշտպանի։ Բայց երևի թե զգում եք հուրս, ինքն է ավելի շուտ զանգում, զրուցում, այնպես որ առիթ չի եղել, որ ես անպայման մի հատ զանգեմ, պաշտպանություն հայցեմ, հուրս դա զգացել է ժամանակին է զանգել։ Դուք, ինչպես ինքներդ էլ նշեցիք, շատ մտերիմ եք ձեր զարմիկների հետ։ Քերու ինչ օրինակ եք ուզում, որ ունենան իրենց աչքի առջև։ Առաքինի մարդու օրինակ, ոչ միայն առաքինի քերու օրինակ, այլ նաև առաքինի մարդու օրինակ, որովհետև կարծում եմ, որ թե ընտանիքում, թե հասարակությունում ու պետությունում օրինակելի կերպարը դա առաքինի մարդու կերպարն է։ Մարդ, ով իր հոգով վեհություն է խորհրդանշում, իր մտքով ազնվություն, իր վարքագրծով նվիրական վարք է դրսևորում, նվիրում ընտանիքին, ընկերներին, հայրենիքին եւ նաեւ քաջը եւ պատասխանատու է այս ամեն ինչը, այս առաքելությունը որպես այդպիսին ստանձնելու ու պատվով հաղթարել։ Եթե հաջողվի ինձ այս առաքինի մարդու կերպարը իմ զարմիկների առջև կերտել, ուրեմն ես իմ քերու առաքելությունը ճիշտ կկատարեմ։ Կա ինչ-որ խորհուրդ, որ իրենց տվել եք ու հաճախ հիշեցնում եք, որ չմոռանան երբեք։ Այ գիտեն, որ սա քերին է ասել։ Չեմ հիշում կոնկրետ խորհուրդ, որովհետև միշտ խորհուրդներ եմ տալիս զարմիկներիս առանձին դրվակներով, բայց այն կարմիր գիծը, որ միշտ գնում է, դա բարությունն է։ Բարի լինեն միմյանց նկատմամբ, քույրերը միմյանց նկատմամբ եւ նաեւ իրենց ընկերների նկատմամբ։ Դե երբ որ դու բարություն ես դրսեւորում եւ բարություն ես տարածում քեզնից դուրս, նույնն էլ ստանում ես։ Կյանքն այդպես կազմակերպված։ Ձեզ որակում են որպես շատ կնամեծար մարդ։ Ինչպես է պետք մեծանալ կնոջը։ Չեմ կարծում, որ բարերը բավարար են կնոջ առաքինությունը եւ առեղծվածային բնույթը ներկայացնելու համար, բայց երբ որ կարողանում ես ընդգծել կնոջ մեջ նրա հիմնական արժեքները, դա բավարար է, որպեսզի ինքը ծաղկի։ Դե կնոջը այլ բան պետք չէ, քան ուշադրության կենտրոնում լինել եւ գնահատված դինել։ Եթե մենք կարողանում ենք դա անել, ուրեմն մենք մեր տղամարդկային գործը ճիշտ ենք կատարում։ Եվ ի վերջո կինը այլ բան չի ուզում, քան լինել պարված սիրով, չէ՞։ Իրականում այո։ Այո, որովհետև դա ընդհանրապես կյանքը սեր է եւ ապրել պետք է հենց սիրո մեջ։ Դրանից դուրս կյանքը անիմաստ է։ Եվ կանայք հենց այդ խտացումն են սիրո։ Չնայած իհարկե օրինակ Օսկար Վայլդը շատ հետաքրքիր չէ Բալզակը կներեք, Բալզակը հետաքրքիր խոսք ունի, ասում է սերը կրոնի պես բան է, բայց ի տարբերություն մյուս կրոնների շատ ավելի թանկ է նստում նրա պաշտամունքը։ Դրա համար եթե մենք ապրում ենք, ապա պետք է ապրենք սիրո մեջ։ Սիրո մեջ ապրելու համար պետք է կարողանաս գնահատել քեզ շրջապատող կանանց, որովհետև եթե ճիշտ ես գնահատում, նրանք քեզ տալիս են այն կամուրջը, որով դու գնում ես դեպի այդ քո երազանքների աշխարհ, հա, դա կարող է լինել, չգիտեմ, ընտանեկան աշխարհ, դա կարող է լինել պետական պաշտոնատար անձի աշխարհը, դա կարող է լինել հայրենիքի նվիրումի աշխարհը, ցանկացած բնագավառում կնոջ սերը քեզ համար կամուրջ է։ Թվեր է տալիս ի վերջո։ Դուք նկարում եք կանանց։ Ովքեր են այդ կանայք, ձեր երևակայության արդյունքը, թե դուք նաև նկարում եք ձեզ ծանոթ մտերիմ կանանց։ Եվ երևակայության եւ ծանոթ կանանց ես մի ժամանակ երբ որ գրասենյակի տնորեն էի, մեր գրասենյակի բոլոր կանանց նկարում էի։ Խնդրում էին թե կամավոր։ Չէ, կամավոր։ Կամավոր։ Ունեմ հարազատ ընկերներ, ընկերուներ, ում եւս ոնց որոնց եւս ես նկարում եմ, բայց
Այդպես պարտադիր չէ, որ անպայման իրական կինը նկարեմ, նկարներից մեծ մասը այսպես երևակայական կանայք։ Երբ սկսեցիք նկարել։ Փոքր տարիքից։ Ու միշտ կանանց եք նկարել թե։ Չէ։ Փորձ արվել է մարդկանց նկարելու, կարծես թե պատանեկան տարիքից սկսած, դժվանում եմ կոնկրետ տարիք նշել, բայց երևի թե ավագ դպրոցից սկսած, 8-9-10-որ դասարանից սկսած, արդեն սկսեցի մարդկանց նկարել եւ ավելի շատ այսպես շեղումը դեպի կանանց ուղղությամբ։ Ձեր միակի պատկերը ունեք ձեր մտքում։ Ինձ թվում է չունեմ, բայց երբ որ երևակայական կանանց եմ նկարում, բոլորն ասում են, որ մի կնոջ եմ նկարում։ Ուրիշի հայացքով ինչ մեկ կին է, չնայած որ տարբեր պատկերներ են, բայց ու ընկերները նշում է, որ անդադ նույն կնոջն ես նկարում։ Հավատո՞ւմ եք ճակատագրին, որ գուցե մի օր հենց կհանդիպեք այդ նկարի միջի կնոջը։ Չեմ բացառում։ Այստեղ մի հատ Կանտը հետաքրքիր խոսք ունի, ասում է, մենք ամբողջ կյանքում փնտրում ենք մեր սիրածին, բայց ի վերջո սիրում ենք մեր գտածին։ Այո։ Հիմա չգիտեմ ինչպես կստացվի, թողենք բախտին ինչպես որ ստացվի։ Իսկ բնավորության պատկերը։ Բնավորությամբ ինձ համար էլի կնշեմ, որ կարևորը բարի լինելն է, որովհետև իմ կարծիքով էլ, ասած Բեթհովենի կարծիքն է, միայն իմ կարծիքը չէ, գերազանցության այլ ավելի բարձր նշան չկա, քան բարությունն է։ Եվ եթե ես գերազանցության նշանը տեսնում ես մի մարդու մեջ, ապա հոգևոր կապը ավելի ամուր է լինում։ Ձեր ծնողները ձեզ աջակցել են մասնագիտության ձեր ընտրության հարցում։ Այո։ Հիմնականում մայրս էր ուզում, որ իրավաբան դառնամ։ Հայրս ավելի շատ, քանի որ հայրս ինժիներ շինարար էր, ճարտարապետ, ավելի շատ ֆիզիկա-մաթեմատիկական ուղղություններ զարգացած նրա մոտ, եւ ավելի շատ երևի ուզում էր այդ ուղղությունը վերցնեմ, բայց ի վերջո հաղթանակեց մայրս, չնայած ես էլի շարունակում եմ աստղագիտությունն ու ֆիզիկան իմ տարերքը համարել։ Աստղերի հետ շփման մեջ հաճախ եք լինում, փաստորեն։ Բարբերաբար։ Պատասխաններ փորձում եք այնտեղից գտնել, թե։ Իհարկե, որովհետև երբ որ այդ անսահմանության մեջ նայում ես, քո հոգին էլ է կամաց-կամաց ավելի խորը դառնում։ Ինչքան դու շատ ես նայում անսահմանության մեջ, անսահմանությունը այդքան նայում է քո մեջ, իսկ երբ որ դու փնտրում ես դեզերքի մեջ հարցեր եւ հարցերի պատասխաններ, այդ չստանալու միտումը քո մեջ ավելի է խորացնում, պայքարի ցգտում։ Իսկ չի լինում, որ ստանաք այդ պատասխանները։ Լինում են, բայց դա ուղակի չեն գալիս։ Դրանք գալիս են առանձին դրվակներով եւ ոչ պատասխանի տեսքով, այլ որպես հետևանք։ Հետևում եք դրան ամեն դեպքում, ուրախadir եք ապրում։ Իհարկե, եթե ապրել, ապա ուրախadir ապրել, որովհետեւ Կարպ Խաչվանկյան հետաքրքիր խոսքներ է ասում, էլ մարդ մի անգամ է չէ աշխարհ գալիս, երկրորդ անգամ աշխարհ եկողի հեռն են գալիս։ Այս տաքսի-տաքսիում է այդ դրվագը։ Մեկ անգամ ենք աշխարհ գալիս, պետք է ուրախadir ապրել եւ կյանքից քաղել, նախ տեսնել կյանքի բոլոր ներფერանգները եւ կյանքից քաղել այն, ինչ որ ինքը պատրաստ է քեզ տալիս, կյանքը շատ բան է պատրաստ մարդկանց տալ։ Պիտի երևի պատրաստ լինենք նաեւ դա ստանալու։ Իհարկե, իհարկե, որովհետեւ ինձ թվում է այնպես չէ, որ մարդ երբ որ ծնվում է, ապրում է, կյանքից տարանջատված է ապրում կամ բնությունից տարանջատված է ապրում։ Այդ էներգետիկ հոսքերը, որ կան մարդու եւ բնության միջև, անընդմեջ են։ Պարզապես մեզնից գնում են նկատել դա եւ հասկանալ, թե բնությունը ինչ է ակնկալում մեզնից։ Երբ որ դա հասկանանք, կարծում եմ, մեր կյանքը ավելի ճիշտ կկազմակերպենք եւ վերջո կվայելենք երջանկության բերքրանք։ Եվ ավելի համահունչ կլինենք։ Այո, ներդաշնակ։ Վերադառնանք իրավաբանությանը։ Ինչքան էլ որ ձեր մայրն էր ձեզ ուղղորդում, բայց այնուամենայնիվ սա ձեր ընտրությունն էր։ Այո։ Դուք միշտ ունեք այդ արդարության փնտրտուքը ձեր մեջ։ Դա տարավ նաև ձեզ դեպի իրավաբանություն։ Կարծում եմ նաև դա, որովհետև արդարությունը նաև կյանք հավասարակշիռ պահելու կարևոր ու սկզբունք է, արժեք է, առանց արդարության սեփական կյանքը չես կարող կազմակերպել, ինչ մնաց նաև հանրային կյանքը կազմակերպել։ Նաև իրավաբանությունը ինձ համար ինչու կարևոր ուղղություն դարձավ, որովհետև այդ կարգ ու կանոնի պահանջը միշտ իմ մեջ եղել է, ոչ միայն ներքին կարգապահության, այլ նաև դրսում այդ կարգապահությունը տեսնելու պահանջը, ու նաև դա արդարության այսպես դրսևորումներից մեկն էր։
Ընտրությունը դրանով էր պայմանավորված ու նաև որ այսպես իրավաբանությունը հետաքրքիր էր ինձ նաև դպրոցական տարիքում, հատկապես այդ պատմական առարկաների շրջանակներում անդադար փորձել եմ ուսումնասիրել ու հասկանալ մարդկային վարքագծի օրինաչափությունները։ Իրավունքը նաև մարդկանց վարքագիծը կարգավորելու միջոցների մեթոդների ամբողջությունը։ Եվ երբ որ տեսնում ես մարդկանց վարքագիծ, որը կարիք ունի կարգավորելու, փնտրում ես միջոցներ դա անելու համար։ Իսկ իրավունքը լավագույն տարբերակներից մեկն էր ու փորձեցի հասկանալ նաև իրավունքի բովանդակությունը։ Նաև էստեղ կարևոր է այն, որ մարդկային ցանկացած վարքագից ազատություն է իր մեջ ներառում, բայց այդ ազատությունը, երբ որ չափավոր չի լինում, դա չարիքի է վերածվում։ Իրավաբանությունը ընդամենը բարու և ազատության արվեստ է, ցույց է տալիս, թե ինչպես կարելի է բարությունն ու ազատությունը համադրել, որպեսզի քո ներդաշնակ կյանքը ներդաշնակ լինի նաև դիմացինի կյանքի հետ և համահունչ, այսպես հասարակական կյանքը ավելի արդյունավետ լինի։ Այս պահանջն էր նաև, որ պայմանավորեց իմ ընտրությունը։ Դուք կարծես իրավաբանության մեջ էլ եք դիմանկարներ նկարում։ Եթե մի փոքր էլ պարզաբանեք, փորձեմ պատասխանել։ Դուք փորձում եք մարդկանց տեսակ, դուք խոսեցիք մարդկանց տեսակների մասին, չէ՞, այդ տարանջատման մասին, չէ՞, որ դա էլ է դիմանկար, հոգեբանական առումով։ Ճիշտ է, որովհետև երբ որ փորձում ենք մարդկային վարքագիծը կազմակերպել, կարգավորել, առանց մարդուն ճանաչելու չենք կարող դա անել։ Մենք չենք կարող մի կանոն սահմանել և դա պարտադրել բոլոր մարդկանց։ Պետք է միևնույն տեսակի կանոնները մոտեցնենք մարդկային բնավորությանը, որ մարդ ցանկանա այդ վարքագիծը ինքը դրսևորի և դրսից այսպես պարտադրանքի միջոցով դրան չգնա։ Որովհետև եթե մենք փորձենք իրավունքը դրսի գործիք դարձնել անընդհատ, դրսից պարտադրել մարդուն, ապա կծախողենք, իսկ եթե այդ իրավունքը մարդուն ճանաչելով կարողանում ենք մտցնել նրա հոգեկերտվածքի մեջ և ինքը ցանկանա նման վարքագիծ դրսևորել, ապա մենք կատարյալ քաղաքացի ենք ստանում։ Դուք նաև շատ եք սիրում դասավանդել, ինչպես վկայում են ձեր ընկերները։ Ինչն է հատկապես ոգևորում ձեզ այդ աշխատանքի մեջ։ Գիտեք, մի հատ լավ խոսք ասում եք, կրթություն տրամադրելը բոցավառելու պես գործընթաց։ Կրթությունը այնպես չէ, որ սրվակի մեջ, դատարկ սրվակի մեջ ինչ-որ նյութ ես լսնում, հա, դա մարդկանց աչքերը բացելու, մարդկանց աշխարհը ավելի լայն տեսնելու հնարավորություն է։ Եթե դու կարողանում ես գիտելիքը փոխանցելու զուգընթաց նաև մարդկանց մեջ բոցավառել ցանկությունը աշխարհը ճանաչելու ավելի լայն սպեկտրով, ավելի լայն երանգներով, ուրեմն դու ճիշտ ես կատարում քո առաքելությունը։ Եվ այս բնագավառում ես կարծես թե 11 տարի է արդեն կամ և ամեն տարի նորովի եմ փորձում այս առաքելությունը կատարել, որովհետև բացի առաքելությունից ես ուրիշ բան չեմ դիտարկում կրթության տրամադրում։ Հուսով եմ դա նորմալ եմ իրականացնում։ Վստահաբար, ի վերջո իրավաբանը ինչու որոշեց դառնալ պատգամավոր։ Դժվար այսպես որոշում էր, ճիշտ ասած, որովհետև իրականում իմ ընկերներից շատերն է ասում էին, ինչ դե պետք, կես բոլորը սիրում հարգում են, քաղաքական գործիչ դառնալով կլինեն մարդկանց մի խումբ, ովքեր քեզ չեն սիրի և չեն հարգի, մինչդեռ հիմա դժվար է գտնել մարդու, որ քեզ չի սիրում կամ չի հարգում, եթե չի ճանաչում, էլի, եթե ճանաչում է։ Բայց ամեն դեպքում այս գործի մեջ մեծ դեր ունեցավ իմ ընկերներից մեկը, Էդմոնը Մարոքյանը, որ համոզեց, որ պետք է նաև կուտակած փորձառությունը այս բնագավառում ներդնենք պետականության զարգացման գործում։ Իհարկե ես մինչ այդ էլ իմ գիտելիքով, փորձով աջակցում էի թե օրենսդրական նախագծերի մշակման գործում, թե պետության շահերը առանձին դեպքերում ներկայացնելու գործում, բայց այդուհանդերձ ընկերներս, այդ նաև քաղաքական փորձ ունեցող ընկերս, խնդրեց, որ փորձենք նաև այս ասպարեզում գիտելիքներն ու փորձը կիրառել, հատկապես որ կարծես թե անցել էի բոլոր այսպես իրավաբանին անհրաժեշտ ճանապարհներով, փաստաբանական համայնքում արդեն ճանաչված քիչ թե շատ փաստաբան էի և նաև մասնակցում էի համայնքի կառավարման գործերին, խորհրդի անդամ էի, արբիտրների համայնքում էլի ճանաչված էի, նաև արբիտրների միության խորհրդի անդամ էի, հաշտարների բնագավառում էլի խորհրդի անդամ էի միության, այսինքն
Գրեթե այն ինչ որ կարելի էր հասնել այդ բնակավարներում, հասել էին եւ ընկերներս ասացին որ պետք է փորձել նաեւ նոր նշաձող է հարկավոր սահմանը։ Այդպես համոզեցին ընկերներս եւ 2018 թվականին, կարծեմ նոյեմբեր, դեկտեմբերն էր արդեն, ամբողջ լոռում արձում այսպես ընտրարշավ կազմակերպեցինք ու լոռեցիները ինձ ընտրեցին որպես պատգամավոր։ Մայլ փորձում եմ այդ վստահությունը պատվով իրականացնել։ Դուք ամեն օր սիրով եք գնում աշխատանքի։ Դալե դժվար հարց, որովհետև ես վերջի շրջանի քաղաքական գործընթացները այնպեսի մտնոլորտ ստեղծեցին, որ ինչ որ առումով սկսեցի փոշմանել, հա, այն որոշման համար, որ ժամանակին կատարել էի, որովհետև ես քաղաքականության մեջ մտել էի այն կանխավարկածով, որ մարդկանց կյանք ավելի լավը դարձնելու գործընթացին պետք է մասնակցեմ, եւ երբ որ տեսնում եմ, որ այն էներգիան, որ ծախսում եմ, արդյունավետ չի ծախսվում, երբեմն սկսում եմ կասկածել այդ որոշման վրա, արդյոք ճիշտ ճանապարհով եմ գնում, թե ոչ։ Եվ այս վերջի շրջանում մի քիչ այստեղ կասկածներս առաջացել են, բայց մինչև այդ փորձել եմ սիրով անել այն, ինչ որ անում եմ։ Մանդատը սահմանափակեց ձեր ազատությունը։ Այո, իհարկե։ Իհարկե, որովհետև երբ որ հանրային պաշտպանատար անձ դառնում, դու պարտավոր ես հետևել քո էթիկային, ավելի այսպես զուսպ լինել, ավելի այսպես օրինակելի վարքագիծ դրսևորել եւ ինչ որ առումով մոռանալ երիտասարդական կյանքը, որ մինչև այդ ունեցել ես։ Հիշում եք այն պահը, երբ նստեցիք համակարգչի առջև եւ սկսեցիք գրել ձեր գիրքը Արբանեն, եւ ինչպես դուք ինքներդ եք նշել, այն պիտի օգնի մեզ գտնել մեր ազգային ինքնությունը։ Հիշում եմ, բայց գիրքը սկսել եմ գրել ոչ թե համակարգչի առջև, այլ Տիբեթում։ Ահա, Տիբեթին պիտի գայի, բայց Ընդեր եմ սկսել գրել, այդպես մենակեցության վայր է ինձ համար լեռան լեռներից մեկի գագաթում գտել, ես գնում էի եւ մտքեր էի հավաքում։ Շատ չեմ գրել այնտեղ, ճիշտ ասած, 10 էջ եմ գրել, 10 էջ եմ գրել, սկզբի 10 էջը, հետո վերադարձա Հայաստան, մի տարի ոչինչ չարեցի, մի տարի հետո գրասենյակում, իմ փաստաբանական գրասենյակում, այդպես պատահեց, որ աշխատակիցներս արձակուրդ պիտի գնային, բոլորին արձակուրդ ուղարկեցի, փակվեցի գրասենյակում եւ կարծես 3 շաբաթում այդպես արագ-արագ ստացվեց գրեցի ամբողջ։ Տիբեթում ինչ էիք մանգալիս, ներդաշնակություն։ Միգուցե, որովհետև ժամանակ առ ժամանակ մարդ լծվում է երկրային կյանքով, ճակերտավոր ասած, եւ կարիք կա, որ դասավորես այն, ինչ որ մեջդ կա։ Եվ երբ որ մեծականակ մարդկության այսպես մեջ ես գտնվում, այդ պրոցեսը շատ սխալ է ստացվում կամ չի ստացվում, դրա համար պետք է որոշակի մենակեցության պայմաններ, հա։ Եվ դա էր պահանջը, որ այսպես ներսս արթնացավ, 2017 թվականն էր, այսպես որոշեցի, որ պիտի գնամ Տիբետ, չնայած ես գնացի Տիբետի հնդկական հատվածը, Քաշմիրի հյուսիսարևելյան հատվածը, որտեղ հնարավոր էր մի քանի շաբաթ այսպես մնալ։ Չինական հատվածում այն ժամանակ սահմանափակ էր ժամկետային, այո։ Այսպես գնացի, մենակերությունս անցկացրեցի, կարողացա որոշակի դասավորվածություններ ներսումս անել, որոշակի հարցերի պատասխաններ գտնել եւ արդյունքը ամրագրել գրքի տեսքով։ Գիրքը գրելիս ինչ բացահայտեցիք մեր մասին։ Չգիտեմ, դա ցավով նշեմ, թե այսպես ուրախությամբ բացահայտեցի այն, որ մենք մեր ճանապարհի կեսն էլ չենք հասել դեռ, և հասունացման խնդիր ունենք որպես ազգային միավոր, որպես հանրություն։ Իհարկե, սրան հասել էին մեր շատ մտածողներ, այնպես չի, որ ես նորություն եմ ասում, և ես պարզապես ինքս բացահայտեցի այն, ինչ որ ինձնից առաջ մարդիկ բացահայտել էին, և հասկացա, որ դեռ երկար ճանապարհ ունենք գնալու, թե մեր ազգային ինքնությունը վերագտնելու իմաստով, և թե մեր ներքին ներուժը լիարժեքորեն դրսևորելու իմաստով, որովհետև այսպես պայմանականորեն, եթե փորձենք բաժանել մեր հասունացման փուլերը, մոտավորապես 9 փուլ է գալիս, ազգային հոգեբանության հասունացումն է որպես հանրույթ, և մենք վերջի 2000 տարին կամ գրեթե դրանից նաև ավելի շատ 4-րդ փուլից առաջ չենք գնում պայմանականորեն ասած,
գնում ենք, հասնում ենք որոշակի մակարդակի, ինքներս մեր մեջ ուժ չգտնելու պատճառով նորից հետ ենք վերադառնում երկրորդ, երրորդ մակարդակին։ Անդադ հետ քայլ ենք անում։ Հա, գիտեք, խնդիրը այն է, որ մենք շատ զգայական հանրություն ենք։ Եվ երբ որ կարիք է լինում զգայականությունից հրաժարվել եւ մտնել դատողական պետականության փուլ, այստեղ մեր զգայականությունը թույլ չի տալիս առաջ գնալ։ Անցյալը կամ ապագայի նկատմամբ սխալ ընկալումները կամ ընդհանրապես ներկան ճիշտ չդիտարկելը պատճառները շատ են, բայց այն, որ մենք հասունացման խնդիր ունենք որպես հանրույթ, դա հիմնական բացահայտումներ, այսպես ասած, ինձ համար, որ ես արեցի։ Մարդու անհատականության հիմնական խնդիրը որն է? Հաճախ հետ նայելը, շատ առաջ նայելը, թե ներկան չգնահատելը ու այս պահի մեջ չապրելը։ Բոլորը միասին, որովհետև ամեն մարդ իր առանձնահատկություններն ունի, բայց կարևորագույն հանգամանքը այն է, որ մենք ժամանակը կարծես թե այլ իմաստով ենք դիտարկում, եւ մենք ինքներս մեզ դիտարկում ենք որպես առանձին երևույթ ժամանակի մեջ, բայց այդպես չէ, մենք ինքներս ենք ժամանակ կերտող, հա։ Ժամանակը դեռ Էյնշտայնն էր հայտնաբերել, որ օբյեկտիվ կատեգորիա չէ, այն սուբյեկտիվ կատեգորիա է, եւ կախված մեր գործողություններից ժամանակը կարող է դանդաղել եւ արագանալ։ Եթե մենք ավելի շատ ենք ֆիքսվում մեր անցյալի վրա, ժամանակը մեզ համար դանդաղում է, եւ լինելով, այսպես ասած, գեր, ծանր մարդ, խարսված անցյալի խնդիրների մեջ, մենք սկսում ենք չտեսնել ժամանակը, այսինքն չտեսնել նաեւ այն, ինչ որ կարող է նա մեզ ապակայում տալ։ Այստեղ է հիմնական խնդիրը։ Եթե կարողանանք միևնույն ժամանակ ժամանակը մեր մեջ գիտակցենք, այդ ժամանակ հնարավոր է, որ մենք ինքներս դառնանք ժամանակի ճարտարապետը եւ այլ ազգերի կամ այլ անհատների նման մեր հետևից տանել մարդկանց կամ մարդկությանը։ Ձեզ մոտ ստացվում է։ Բնականաբար չեմ կարող այդ համարձակությունը ստանձնել։ Առօրյա կյանքում թեկոս։ Այն, որ որոշ մարդկանց համար կարող է որոշակի արժեքների աղբյուր հանդիսանամ, այդ իմաստով միգուցե, որովհետև ժամանակ ստեղծվում է, ճակերտավոր ասած, ստեղծվում է այն ժամանակ, երբ որ մենք արժեք ենք ստեղծում եւ ուրիշ մարդիկ այդ արժեքի շուրջ սկսում են պտտվել, դա արդեն կոորդինատային հարթություն է դառնում, հա, երկրաչափական իմաստով ասած։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը։ Որտեղ եւ ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ եւ հենց հիմա։ Մեզնից երևի թե մի քանի 100 տարի հետո, երբ որ հնարավորություն կա կամ կլինի ճանապարհորդել այլ մոլորակներ եւ ուսումնասիրել այլ մոլորակների կյանք։ Ինչի համար եք ցանկանում հպարտանալ ամենից շատ 80 տարեկանում։ Թողած ժառանգության համար, այն մեծականակ երիտասարդների, ում կյանքի կայացման գործում ներդրում եմ ունեցել։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի։ Երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Չեմ հիշում, կարծես չեմ ասել։ Ինչի մասին եք սովորաբար լրում։ Երբ որ դիմացի մարդս, չեմ կարողանում ազդել դիմացի մարդու ճիշտ վարքագիծ դրսևորելու վրա, այդ ժամանակ լրության ժամն է։ Ում եք ամենից շատ կարոտում։ Գիտեք, հետաքրքիր զգացում ունեմ, որ տեզերքի հետ է կապված, այդ զգացողությունը բարերով արտահայտել շատ դժվար է, միակ բառը, որ մոտ է, կարոտն է։ Ում եք վերջին ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Երեք ասել եմ քրոջս երեխաներին։ Ումից եք վերջինը ներողություն խնդրել։ Դժվարանում եմ մտաբերել, եթե վերջինն էր, ապա ընկերներիցս մեկին, ում նկատմամբ սխալ էի։ Ներեց։ Այո։ Ումից է կյանքում ամենից շատ շնորհակալ։ Ծնողներիցս։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Առանց թեմայի, ուղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Տարոն Սիմոնյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։